Ռուս ցախտը լրագրողները մի քիչ հետ կանգնեք, էլի։ Ակցիայի ամբողջ մասը հաստատ է։ Մենք պարզապես ուզում ենք ցույց տալ մեր բոլոր քաղաքացիներին այն պատկերը, ոստիկանապետության պատկերը, որը հիմա Հայաստանի Հանրապետությունում իրականություն է դարձել։ Նիկոլ Փաշինյանը 500 մետր վերև գտնվող իր աշխատասենյակից 500 մետր ներքև գտնվող ԿԳՄՍ նախարարությունը այցելում կարող է այցելել միայն հազարավոր ոստիկանների ուղեկցությամբ։ Մենք դիպուկահարներ այսօր ես տեսա, չգիտեմ նրանք կան թե չկան, հազարավոր ոստիկաններ այստեղ են կանգնած, նստած են կողքը գտնվող ավտոբուսների մեջ, եւ այս պատկերներ, որ մենք ուզում ենք քաղաքացիներին ցույց տանք, ուզում ենք ցույց տանք, որ հետպատերազմյան Հայաստանում հազարավոր զոհերի, հարյուրավոր գերիների պայմաններում, հաշմանդամություն ունեցող տասնյակ հազարավոր մարդկանց պայմաններում, որ ուր են գնում ձեր հարկերը, այս թանկացումների պայմաններում, տեսեք ուր են գնում ձեր հարկերը, ձեր հարկերը գնում են այս ավտոբուսները խնդրեմ անպայման ցույց տալ, բարձակալելու 24 ժամ հրապարակում պահելու եւ Նիկոլ Փաշինյանի 500 մետր քայլել հսկելու համար ձեր վարձերը գնում են ոստիկաններին, ձեր հարկերը գնում են ոստիկաններին, այստեղ կանգնեցնելու համար, հավելավճարներ տալու համար, որովհետև այս աշխատանքը այնքան ծանր է, որ մարդիկ արդեն հոգնել են, պետք է մի ձև այդ մարդիկ իրեն անան իրենց աշխատանքը պետք է շահագրգռեն։ Իմացեք ձեր հարկերը ուր են գնում, տեսեք այս պետությունը, տեսեք տարբեր ընտրություններից, տարբեր վեհ գաղափարների ժողովրդավարությունից հորջորջող մարդը, թիմը ոնց է տեղաշարժվում ձեր հայրենիքում ու ինքներդ որոշեք, դուք ուզում եք այսպեսի ղեկավար ունենալ, թե չէ։ Այս էր ակցիայի նպատակը, ես ուզում եմ ուղակեցնել, մենք 3 ընկերով ենք այստեղ շրջապատված հարյուրավոր ոստիկան։ Այսինքն որևէ գործողություն։ Ինչ եկել են նպատակը։ 11-ին էր հանդիպումը նախատեսված, մենք 10-ին ենք դրել, որ այստեղ կլինենք։ Երևի 15 էլի կամ ինքը անցած անգամ, երբ որ մենք այստեղ էինք եւ պատկերը նույնն էր կամ ավելի վատ էր, ինքը այդ գարաժով բարձրացել էր եւ նույն ձեւ մեկել էր տարածքը։ Հիմա չգիտեմ, իրեն հետեւելը, իր քայլերը կանխատեսել է, անշնորհակալ գործ է, մենք այս պատկերն ենք։ Իսկ որևէ գործողություն, այսինքն այսօր չի։ Մեր գործողությունը, մեր ակցիան ոնց բացատրեմ, ակցիան ակցիայի բացակայությունն է, ցույց տալու կարա իշխող ուժի վախի չափը, ուղղակի ցույց տալու, թե ինչ հոգեվիճակում են իրենք ու մի հատ մարդիկ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, ինքներդ դատեք այս վիճակում գտնվող մարդիկ կարող են ադեկվատ որոշումներ կայացնել, թե չէ։ Ուղղակի մտածեք, ինքներդ ձեզ այդ հարցը տվեք պեչի, որևէ մտեղ գրել, բարձրացնել, ինքներդ մտածեք այս հոգեվիճակում գտնվող մարդիկ այս իրավիճակին ադեկվատ են եւ կարող են այս իրավիճակի մարտահրավերներից բխող որոշումներ կայացնել, թե չէ։ Մեր պարտականությունը ձեզ ցույց տալ, թե ինչ վիճակում են գտնվում այսօրվա իշխանությունները։ Եթե եթե կուզեք, ակցիան այն է, որ ակցիա չի լինելու, ակցիա չարեցի եւ այս պատկերը փոխանցեցին ձեզ։ Ինքները, եթե դուք եք կխնդրեին ուղղակի քաղաքացիների ցույց տալ, ոստիկանների շղթան ցույց տալ, այն 10-ից ավել ավտոբուսները, որոնց մեջ ոստիկանները նստած են սպասում հրահանգի, ուղղակի այդ կադրերը ցույց տալ։